So hush, little baby, don't you cry. Ես մենակ իմ կողմից միջև ժյուրի խոսքը հասնել, ասեմ, որ խոբ ձեր երևակայությունը անսպար լինի։ Այո, շատ կարևոր է դա ձեր բնագավառում, ես գիտեմ։ Իսա Նեպալյան։ Տղաներ, նախ առաջին հերթին շնորհավորում եմ Ատփսեի Դուշի և ձեզ և Գլումովին։ Դե թող ասի, որ վատ արեցինք, փոխեցինք խմբերը, գոր։ Ինձ թվում է, որ մենակ իրա նման կրեատիվ մարդը այսպեսի համար կարող էր ձեզ հետ միասին բեմադրել, որի համար շնորհակալություն եմ իրեն հայտնում, որովհետև ամենա 70-ականների ամենահայտնի երգերն էին։ Շատ ճիշտ ընտրություններ էր արված ձեզ համար այս երգերը, երգեր, որտեղ առանձնապես մեծ վոկալ հարկավոր չէ, և դուք ուղղակի շատ ճիշտ ձևով ներկայացրեցիք, Բագրատին եմ ասում, իսկապես ձեզ համար էր այս համարը, չափազանց օրիգինալ յուրահատուկ համար էր, ուղղակի էլ ուրիշ խոսք չունեմ, ես գտնում եմ, որ դուք պարտադիր ոչ թե իրավունք ունեք, այլ պարտադիր պետք է լինեք այս նախագծում, որտեղ դուք շատ յուրահատուկ եք։ Շնորհակալություն։ Գարիկ, ես էլ եմ կարծում, որ անփոխարին էլի խումբ եք դուք նախագծի համար, ունիկալ եք, յուրահատուկ եք, շատ լավն եք։ Այս համարը ինչ-որ ցույց տվեցիք տպավորություն ունեցա, որ երևի մի 3 ամիս մենակ այս համարի վրա եք աշխատել, որովհետև շատ մանրամասն եք աշխատել ու մի շաբաթում չեմ հավատում, այդ պետք է ձեր նման դեմքեր լինեն, որ այս համարը մի շաբաթում հասցնեք։ Ամեն մեկը կերպարի մեջ էիք շատ ճիշտ, մենակ Վազգնը խնդում էր արանքում մի քանի անգամ չէր դիմանում։ Լավն է, տրեք, շատ էֆեկտ դեմքեր եք։ Պաուզաների ժամանակ։ Ինքը ուղղակի ուզում էր այդ պաուզաները ինչ-որ մի բանով լցնել, այդ իրա օրիգինալ այնպես մոտեցում էր այդ հարցին։ Ապրեք։ Օրիգինալ ժպիտը։ Եսա կողնի դեղերը էլ չի ծիծաղ։ Նայրա։ Տղաներ ջան, ես գիտեմ, որ դուք ամեն ինչ գիտակցում եք ու մենակ այն պահը, որ ձեր կողքը գտնվում է գորը, դուք պետք է ամբողջ կյանք է ընթացքում, այսինքն այդ մոտիվով ձեր մեջ գնա, որովհետև այն մտքերը, որը տալիս է ինքը, այդ մտքերը, ես ուզում եմ, որ դուք իրանից այս պրոյեկտի շրջանակներում հնարավորին, ինչքան որ դուք կարաք իրանից քաշեք, քաշեք, որովհետև դուք հիմա այդ հնարավորությունը ունեք, հետո կարողա չունենաք, որովհետև համարը իսկապես շատ հետաքրքիր էր, շատ։ Ես ձեզ շնորհավորում եմ, իսկապես շատ հետաքրքիր համար էր։ Շնորհակալություն։ Գրիգոր Գլումով։
Ես միջ գոր, քո ասելը 3 փորձեի ժամանակ տեսա ինչքան էր նյարդայնացած, ինչ-որ բաներ չէր ստացվում, բան։ Բայց այդ արդեն ուշ էր։ Նախ ուզում եմ ասեմ, որ ահա որ դժվար ծնվեց համարը, ահա որ դժվար, քանի որ 3 օր առաջ չգիտեինք ինչ պետք է անենք, երկեր էինք ընտրում դեր որ կապցնենք, 3 մտածում էինք որ երկը պետք է մեջտեղից հանենք, որովհետև Վազգին չկի մոտ հերթական կլիմաքսային շրջաններ սկսե։ Դավիթը ստուպորի մեջ էր ընկել, Բագրատում ուներ խնդիրներ։ Դավիթի իստերիկան դու երեք չես տեսել, մենակ ես եմ տեսել, ես օգնել եմ, չկա։ Բագրատը ինչ-որ ուրիշ խնդիրներ ունի, որը որ պրոյեկտի հետ կապված չի, վերջը։ Ես ուզում եմ շնորհակալություն ասեմ տղաներին նախ, որ հավատացին իրանց ուժերին, հավատացին ինձ, որ սենց պետք է անել, որ այս հերթականության պետք է անել, որ եկեք սենց անենք։ Շնորհակալություն Նայարը Գյուրջինյանին, որ 2 շաբաթ առաջ մոտորապես ինձ ասեց, որ Pink Floyd-ի մանին շատ կսազա տղաներին։ Շնորհակալություն մեր խորեոգրաֆ Մարինային, որը որ քրտնաջան աշ, 3 գործի չի գնացել մեր պատճառով, տղաների պատճառով, որ ես ամեն ինչ բեմադրենք։ Շնորհակալություն այն մարդկանց, որոնք որ բերեցին պատեֆոն, դոլարներ, պլաստինկաներ, ես չգիտեմ, կոպեկներ, եւ այլն եւ այլն։ Շնորհակալություն ստիլիստներին։ Բազգիտարը Արտուր Մալիտվինին, Դավիթը իզուր չհիշեց, որտեղ ի սկզբանե ինքը պիտի նվագեր, հետո որ հասկացանք, որ իսկ երեկայից կավատ տարակի, ասենք ավելի լավ Արտուր Մալիտվինը տարակի, քանց դու։ Շնորհակալություն, եւ ես ուզում եմ նորից ու նորից ասեմ տղաներին, հիշեք այսօրվա մեր խոսակցությունը 2:30-ից 3-ը, որ ես ասացի, որ պետք է ամեն անգամ զարմացնենք, որ մարդիկ հասկանան, որ մենք այնքան ֆանտազիա ու այնքան կրեատիվ ունենք, այնքան դեր ձայներ կա, որ չենք հանե, որ փուլից փուլ անցնենք եւ զարմացնենք։ Ապրեք, մերսի։ Спасибо. Տղաներ, բոլորը գովեցին, բոլորը ասացին լավ բաների մասին, եկեք մի քիչ վատ բաների մասին խոսենք։ Ինչ խնդիրներ կան ձեր խմբում, կան ինչ-որ բաբշե խնդիրներ ունեք։ Փորձերի հետ կապված, ով է թերանում, ուշ ժամերի գալիս։ Չէ, մենք խնդրեմ չունենք։ Չունենք։ Եթե ունենում ենք իրար մեջ խնդրեմ, տևում է մի քանի վարկյան։ Մի անգամից լծվում է։ Հա։ Իսկ 3 ինչ-որ Չէ, երեկվա մասին ինձ թվում է թե չի խոսալ։ Այսքան կա ամեն դեպքում ինչ որ բան։ Չէ, կար խնդիրներ, ճիշտ է, որովհետև մենք որ պարապում ենք, մենք չենք պարապում սենց զվուկով։ Դրա համար այնց ոնց որ են անգամ ասեցի, պարապում ենք տունը, եւ շատ մեծ տարբերություն է տալիս ինչ միկրոֆոններով եւ համակարգչով, ինչ առանց։ Դրա համար վաղը 3 այդքան լավ չէր, ինչքան որ հիմա։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստադիտող։ Եթե դուք ուզում եք քվյարկել Gigabit-ի օկտին, բայց չգիտեք ոնց, ես ձեզ օգնեմ։ Վեստում եք բջային հեռախոսները, սպասում եք մինչև համերգի վեր և քվյարկում եք 08 համարի օկտին։ Դա նրանց թիվն է այս անգամ, ծափարություններով ճանապարհ ենք դրանց, հաջողություն կհանդիպենք։ Շնորհակալություն։ Հաջողություն։